անդրադառնա նաև ցայնագրությանը, որտեղ անձը մտնելով իմ մոտ, ես դա չեմ մանդիկել, պետական մեղադրողը տալիսա, որ ես ջանքեր եմ գործադրել, դետնել մարդում, որը որ է իրը թաքցնելու և այլ նման բան չի եղել, անձ ինքը գալիս այդ մոտ, որ ներկարնա որպես Սանասարի վարորդ, որ Սանասարի ձեր բակալներ են, ես իրան հարց եմ տալիս, դու իր հետ գնացել ես Վրաստան, մարդ ասպա ոչ, ես երկրորդ հարցնում, դու տեղակ ես ինչ-որ հարցերիս, որ իրան բնել եմ ինչ-որ, մարդ ասպա ոչ, հետ դեպքում, ոնց կարող այդ մարդը բացառապես հրաժարվում է տեղյակ չլինելու ոչ մի բան։ Ես իրան կարգադրեմ ինչ որ բան գտնի, ասինքն երկրորդ ձայնագրությունը, ես ասում եմ պլանշետի վրա նկարաբերել իմ մոտ, տեսել ես, այո, ասում եմ դրա այդ պլանշետից նկար ջնջի, որտեղ ես հաստատել եմ դատարանում, բայց մարդը առաջիացյալի դատարանում ցուցում կա տալիս, ասում է, որ իրան ստիպել են գրի, որ դա հրկերին է վերաբերվում, դատարանում, ձայնագրությունը կա, պետական մեղադրողը գնում է մի հատ սպառնալու, որ այդ մարդուն 7 ժամ դեր չեն պահել, բոլորս գիտեք, դուք առել եք ևս, որ ցանկացած քննչական գործողություն 4 ժամից ավել չեն կարող պահել ինձ զանգում ասարասարը 15-ին, ամսի մարդի, ամսի 17-ին, ամսի 17-ին, զանգում հարցնում է, ոսեց է, ասվեն չեմ հասկանում, նկարի վեր տեսրել, ասիք ոչ մա բացատր ինչ մացիրախոսկեց, ասվեն նկարի չկացնում վեր տեսրել, ամսի 18-ին, այդ նկարը վեր մա իմ մոտ, ուղի կես ժամ ես խոսում եմ հետ մարկանց հետ, որտեղ եմ իրանք հետ այնագրությունը արել են, որտեղ պարզ ես բացատրում եմ, կոմպլեքս առաջիահոմը, որ կոմպլեքս պետ կալինի, հետ բարը պերից ագալիս, որ սա ներիվ չի, սա հրդերի վրա բացակայմա հեզ ես մասելը, եվ այլ բացատրությունները Հառավարի բանակի իմեր դիտարս, կարող է, բայց ես մի պայլ, դիտ գյաշտում, դարդին ես իշտում, մտե ձեր տուտովեր, ձեր բանակի սուզմում մեր իշտը վրա, շատեր ձեր բայլ, հետ ույն կոնց եքստում, պետական մեղադրողը վրից է, պայմանավորվածու ուղաբաց, ծանը գործով ես, որպես ես ասի համարիշոր մի լումը առած տետ նստաց էր, այդ մարդ իր համար բանականից, ավելի ծանը գործով, սա տեն ասմա, որ բանանակ գորվածություն են ձեքվել էր, թես ամբողջը շինցույա, այդ հրդիր կամալուն հա� հանկարծակի 10 թրին իմացել է, որ իրանց տանը կարգ։ Ուրեմ, քանի գործով չկան ես մարդի ու նրանք պարասխանություն չենք են, ու դրանցից բխող դրանց ծուսմունքները հորձել դա հիմնավոր համարել գործի վրա, ես էլ կարամյացություն Այդ շինցու գործը փորձում են իրականացնել իրանց ուզած ձևի, ես ձեզ ոչ եմ արել միջև էր, նորից եմ կոչանում, որ ուշադիր դինել, ես ացանացան գնալու եմ միջև էր, ես բերդը իմ վրա, ես չեմ վերցնելու, միջև վերջ, իշկան պետ դինի, նրա համար, չեմ ծանկանա, որ իմ պետությունը անհարմար վիճակում լինի, ես ցիկը, բերեք թարգեք, ուղակի պասկերը խոսում ադրամացին, որ Սանվել բաբայավը չի կարող հրդիրի լխավով ամբող սնությանք մասը չլինի, ինչ-որ 50,000 դոլար կարող։
երբ որ եթե Սամվել Բաբայան Սալասանի կարգադրում է, որ ապրում ենք երկու օրից գազ փողը տա, Սալասանը ինչ ա դարել, որ նա իմ ազատը չանի, նա որոշի որ չեն վերցնում, չեն ուզում. Ռեալ է կետ յապա, այդպես որ չի կարանում, ոչ Սալասան, ոչ եթե պետք եթե ես գործեմ, որ չեն կարա. Ես ասեմ 24-25-ի փողը տալու եմ, ինքը գնա որոշի որ չէ, հետը թերն ես մեջ, էլի չի մարդ։ Հեպես որ ես տերը ամբողջ ես կոնցեքստից հալացք է, որ ասում եմ կոնցեքստից հանում եմ մաս է, որ տեր իրաց պետք ա։ Սա չի կարա հիմնավոր հիմք հանդիսանա մեղատիրական ներկայացնել, որևից է ծուցմունք լսելով պետական վերադրողի մեկը չի եղել, որ իր վրա ծուցմունք տա, ասի որ այո, տեսել ենք, ասել ենք, բերել ենք, տվել ենք կամ և այլ, չնայած պետական վերադրողը ինչ որ արդարկանը, որ ոչ թե մենակ ձայնագրություններն է, այլ ունենք փաստեր, ծուցմունքներ և այլ, նման բան չկա, իհարկե սուտա։ Ասածս նայա, որ չծավալնելով մեծամեծերի ու նստածերի, քաղաքը շարերի, որպես հերուպայի, կյանքում վախեցել եմ միշտ, այդ 20 տարիները, որ մնացել եմ այդ ծառերում, այդ ռազմաճակատի մասին ախոսակցությունը, գերի ինգնելուց։ Հիմա Ռուսաստանի, ինձ Ռուսաստանի, Սիբիրի, 10 տարի ապրելով Սիբիր, եկել այդ գերի եմ ընկել, նման մարդված ձեռ, էլի։ Պես ոչ ասեմ, հարգելի դատարան։ Ուրեմն ինձ զգուշացրել են, որ կանգնել են քեզ հերթականել են։ Հիմա ասեմ պատճառը։ Օրորի այդ շտատ բացելու համար, Էջմիածին, ուրիշ ոչ մի բան չկա ասել։ Այդ տրուբաներ ա սարկում ես հարգելի, հարգարժան մեղադրողը, Տոյեսի մոտ։ Ինչ եմ երկայացում մեղադրողը, որ սուտ զպարտում է ինձ։ Ինչ եմ այդ բոլորը կայնյած ասում են, այս մարկը հրաժարվել է։ Ուր ես բերում կապում լրս, ինչի համար, ով այդ բարոյական իրավունքը կես տվել, թե քո արած ես երգրի մարի իմ արանի շատ ա, կամ մյուս մյուս, վերջում կերևա, ով այլ է, բայց ես չի կարելի, նագրի, բներ ու, դու ես բերեք, որդից եք բերեք, մարդիկ ասում է, չեմ շահարկում, բա ես գերի եմ ընգես է։ Հավարդիս։ Ամենտոտ շահարկում որ պատատանիք։ Որոր է գիտ են, որոր է հարում են, հեղ խոնարում են դրա համար։ Դեց եք ուրդ։ Այդ։ Չի նշանակ որ կամ ամեն պարտեք ամ ամբատե առատի ամենտատ ասի։ Բայց ինչ անդուրեք անվար ասել, արդեր դատարան։ Այդքան բան։ Այդքան բան ինձ զգուշացրել եմ Էջմիածին, որ այդ շտաբը չբացես, որովհետև կան հաստավից մարդիկ, որոնց դուրը չի գալ այդ շտաբը։ Հա հիմա երբ այդ շտաբ են բացել, մեր ընկերներին օգնել են, իրանքին են ուզում դեպուտատներ, իրանքին են ուզում օրենք պահեն, օրենք գրեն, որովհետև կաշի գործը դայա, ուրիշ գործ չկա, սա շինց ու որևէ, որ մարդը զենքած ապում, արգելի կատարում, ու առաջարկում է ես դուր, վլանքյասին եսի դուն, մարդի պարաժանում է, ասում է աղպես մեջ չի, դուն, շարկում է ես է, ինձ էլ առաջարկի ասել եմ նկարեցյուստում, իրանից բան չի ներկայացնում, առանց մեխանիզմի, որը դե մեխանիզմ գոյություն չունի, ընդե եսի արձակման խողողական մենակ եսի տորիս եսի ուչա։ Դուս եմ եկ է, պարոր, Բաբայանի մոտից զանգ եմ տվել, ժորային ասեմ, ժորա, �